Քաղաքացիական ակտիվիստ Միքայել Նահապետյանը Facebook-յան էջում գրում է. Ամեն բացվող առավոտ մենք բոլորս վճարում ենք $4,200 այն մի քանի երջանիկ ընտանիքների կենցաղի համար, որոնք ապրում են Կոնդի կառավարական ամառանոցում։ Այդպես օրինակ այս տարի վճարելու ենք մոտ $1.5 միլիոն, որը պատմական ռեկորդ է Դաչայի բյուջեում։ Այդ փողի մեջ չեն մտնում անվտանգության աշխատողները, շարասյունը, բենզինը, պաշտոնական հանդիպումների թաշախուստը ու երջանիկ ընտանիքների աշխատավարձերը։ Այդ օրական $4,200 սուգու տանը չստերով լրվելու գումարն է։ Համաձայնեք, որ մի քիչ շատ է իր աճեցրած բադրջանով աջապ սանդալ սարքող ու երրորդ մասից բորդո քաշկայով ռելոկացիա եղած մարդու համար։ Իսկ ինչի վրա է ծախսում այդ փողը աշխարհի ամենաթափանցիկ ժողովրդավար ու բալանդ կերած իշխանությունը։ Այդ է պետական գաղտնիք է, բայց Նիկոլին ճանաչող ամեն ոք գիտի, որ եթե այդ 4200-ը ծախսվեր Շուշա թղթից 10 պակաս ուկրաինական զուգարանի թղթի, տուշոնկի ու դաշիրակի վրա, դրա մասին անպայման կհայտարարվեր ՀՄԿ-ով ու ՀԺ-ով։ Սա ինչի համար եմ գրում, քանզի ես չեմ կտրել կապս իրականության հետ։ Տեսնում եմ, որ փողոցներում իրական ջունգլի է զարգանում, մարդկանց կրակում են բացարձակ աբսուրդ իրավիճակներում, դեղը ցրում ու հավաքում են սավոկով, հոգեբուժարաններում 10 մարդուց 9 նարկոլոգիական պատճառներով է պարկում։ Ոստիկանությունը ճնշում է նրանց, ում կարում է, ոչ թե նրանց, ովքեր օրենք են խախտում։ Նիվեքն ու պրիորաները էլի դառնում են դրության տերը, ու նորմալ մարդուն կանգնեցնում կյանքը նման էշ հարցերում վատնելու կամ էստեղից թողնել գնալու երկընտրանքի առաջ։ Բայց ես ամեն ինչը չի սպառնում կառավարական դաչեքին, որովհետև քաղաքացիներ Բոնի և Կլայդի համար մենք վճարում ենք օրական $4,200, որ իրենք ապրեն լռության, բարձակարգ խմիչքի, հարթ գազոնի ու նրբահամ ծովամթերքի երկրում, թերևս միակ երկրում, որի տարածքային ամբողջականությունը հուզում է նրանց։ Իսկ դուք ինչ կանեիք օրական $4,200-ով։